Իմ գործն իմ ձայնով անձիս փոխարեն իբրև ես պիտի միշտ աղաղակի, տարածի այն, ինչ ծածկված է եղել, ինչ որ գաղտնի էր, պիտի հռչակի։ Կենտրոն հեռուստաընկերության նոր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Այսօր կդիտեք այդ հաղորդաշարի առաջին հաղորդումը։ Հաղորդաշարը կոչվում է Էրիզ։ Թե ինչու Էրիզ, կիմանաք այս հաղորդման ընթացքում։ Նոր հաղորդաշար բառերը ցանկացած մարդու կստիպեն քմծիծաղով մտածել։ Զբոսայգու մեջ մի ծառ ավել, մի ծառ պակաս։ Իսկ ինչ նոր բան սպասենք քեզնից։ Քեզանից առաջ էլ շատերը նորություն խոստացան, բայց ինչ ստացանք։ Դուք քիչ մեղք ունեք, եթե այսօր ամենահետաքրքիր դիտվող հաղորդաշարը կամ հայկական վիճակախաղերն են, կամ զանազան ուրիշ այլ խաղերը։ Որովհետև մարդկությունն այսօր իր ճշմարտախոսության համար բանտարկության դատապարտված Հովհաննես Մկրտիչի վիճակում է, որը իր աշակերտներին Հիսուս Քրիստոսի մոտ ուղարկեց հարցնելու. Դու նա ես, որ պիտի գար, թե ուրիշին սպասենք։ Հիսուս Քրիստոս մարդկության մեծագույն ուսուցչի պատասխան խոսքերը չեմ ուզում բերել։ Այն դուք կարող եք ինքներդ էլ գտնել, կարդալով 4 ավետարանիչներին։ Փոխարենը կամենում եմ ցանկացած դարաշրջանում յուրաքանչյուր մտածող մարդու մեջ երբևէ անխուսափելիորեն ծագող 4 հարց ձևակերպել։ Ով եմ ես։ Որտեղից եմ գալիս։ Ինչու եմ այստեղ։ Ուր եմ գնում։ Ինքն իրեն եւ աշխարհը գիտակցելու պահից սկսած յուրաքանչյուր մարդ այս հարցերի պատասխաններն է որոնում։ Որոնում է իր շրջակա միջավայրի մեջ, սեփական մարմինը հետազոտելով, իսկ գիշերները հայացքը աստղազարդ երկնքին հառելով։ Երբևէ մտածել եք, թե ինչու մարդը այդքան շատ է սիրում նայել աստղերին։ Գուցե այն պատճառով, որ դա անսահմանության ամենահրապուրիչ կերպարն է մարդու համար։ Ոչ թե ծովի կամ հարթավայրի տարածության միապաղաղությունը, ոչ թե ցերեկային երկնքի կապտադատարկ անհուն կորը մարդու գլխավերևում, այլ անվերջ տարածություն ժամանակի մեջ անսահման աշխարհների բազմազանությունը եւ մարդը ինքը նրա մեջ, նրա կենտրոնում։ Ինչ եք կարծում, որքան ժամանակ է մարդը փորձում գտնել այս հարցերի պատասխանները։ 100 տարի, 1000, 10,000, միգուցե ավելի շատ։ Գուշակելու փոխարեն ներկայացնում եմ 2 լուսանկար, կողք կողքին։ Ձախ կողմի լուսանկարը երկրային մարդկային էակի բոբիկ ոտքի ոտնահետք է, որ տպվել մնացել է հրաբխի ժայթքումից առաջացած ցեխի հոսքի վրա։ Տանզանիայում է, Լաետոլ հնավայրում։ Տարիքը հաշվում է 3,750,000 տարի մեզանից առաջ։ Երկրորդ լուսանկարը երկրային ծագում ունի, բայց երկրի վրա չի արված։ Ապոլո 11 տիեզերանավի երկրացի տիեզերագնացի ոտնահետքն է լուսնի վրա անդորության ծովի մակերևույթին։ Մարդու այս առաջին քայլից մինչև երկրորդ ընկած ժամանակում երկրագնդի վրա 88 միլիարդ մարդ է ապրել, որոնք փորձել են գտնել 4 հարցերի պատասխանները։ Ով եմ ես։ Որտեղից եմ գալիս։ Ինչու եմ այստեղ։ Ուր եմ գնում։ Բոլորից էլ կհետաքրքրի գտել են թե ոչ։ Ճիշտ է։ Ինչ կա որ։ Փորձենք տեսնել, գտել են թե ոչ։ Ձեզ դուր են գալիս այն երկրի մարդկային հարաբերությունները, որտեղ ապրում եք ներկա պահին։ Ոչ, դուր չեն գալիս։ Ուրեմն ճիշտ պատասխանը գտնված չի։ Ձեզ դուր է գալիս այն հասարակական կարգը, որի մեջ ապրում եք։ Ոչ,
դուր չի գալիս, ուրեմն ճիշտ պատասխանը գտնված չի։ Ձեզ համար որոշակի է ձեր եւ ձեր երեխաների ապագան։ Ոչ հեղեղուկ է, անորոշ է, ուրեմն ճիշտ պատասխանները մինչև այսօր գտնված չեն։ Ինչ է ստացվում։ 88 միլիարդ անիմաստ ապրած կյանք։ Ոչ, կյանքը տիեզերական բնույթ ունի եւ չի կարող անիմաստ լինել։ Առավել եւս մարդու կյանքը, որովհետեւ 3.7 միլիարդ տարի առաջ գիշերը երկրին խավարն էր տիրում։ Այսօր այն ձեռակերտ լույսի հեղեղներով է պատված։ Դուք ձեր տանը նստած կարող եք տեսնել ինձ։ Կարող եք կապվել ինձ հետ։ Բայց այդ ամենը ինչ գնով։ Հոգին զոհ է բերված նյութին եւ նյութականությունը։ Նյութականությունը իշխում է նաեւ հասարակական մտածողության մեջ։ Դուք կարող եք ասել, այդպես եղել է, այդպես էլ կլինի։ Չեմ կարող ձեզ հետ համաձայնել ամբողջությամբ։ Այո, այդպես եղել է, բայց այդպես չպետք է լինի։ Իսկ որպեսզի այդպես չլինի, հետևեք Էրիզին։ Հետևեք Էրի իզին, եւ դուք կիմանաք, թե ինչու եւ ինչպես։ Հայոց լեզուն եւ հայոց այբուբենը միայն կտան այս հարցի պատասխանը։ Կորյունը իր Վարք Մաշտոցի գրքում գրում է, որ մեր լեզվի հնչյունները եւ այդ հնչյունների նշանագրերը աստվածատուր են։ Կորյունի ասացի ճշմարտացիությունը չեմ կամենում ոչ հավաստել, ոչ էլ վիճարկել։ Հայոց լեզուն հնդեվրոպական լեզուների նախամայր լեզուն է։ Գիտելիքի այս բնագավառին ծանոթ մարդիկ ինձ հավանաբար կմեղադրեն տգիտության մեջ, բայց խնդրում եմ չշտապեք։ 25 տարի առաջ ֆրանսիացի լեզվաբանները հայոց լեզվի եւ սանսկրիտ լեզվի բառարմատների համեմատական ուսումնասիրության փորձ անցկացրին։ Համեմատվեցին 120,000 բառ եւ բառարմատներ։ Արդյունքները շշմեցուցիչ էին, թեպետ դրանց հրատարակումը անկեղծ ասած առեսօր մինչև վերջ արված չի։ Բանն այն է, որ հայոց լեզվի բառարմատների մեջ սանսկրիտ լեզվի բառարմատների թիվը կազմեց ընդամենը 20%, իսկ սանսկրիտ լեզվի բառարմատների մեջ հայոց լեզվի բառարմատների թիվը կազմեց 80%։ Չէ՞ որ այս թվերը միանշանակ խոսում են այն մասին, որ սանսկրիտ լեզուն առաջացել է հայոց լեզվից։ Իսկ եվրոպական գիտությունը, քիչ էր մնում ասեի, եվրոպական տգիտությունը, արևելագիտությունը սկսեց Եգիպտոսին ծանոթանալով։ Ամեն ինչ սկիզբ առավ Նապոլեոնի արշավանքից դեպի Եգիպտոս։ Բոլորը համոզված էին, որ եգիպտական քաղաքակրթությունը ամենահինն է եւ ամենաառաջինը։ Հետո եվրոպական գիտությունը ծանոթացավ Ասորեստանի պատմությանը։ Հետո ծանոթացավ Բաբելոնի պատմությանը։ Շատ ավելի ուշ ծանոթացավ Շումերի պատմությանը։ Բոլորի համար անսպասելի պարզվեց, որ Շումերի պատմությունը այն պատմությունն է, որով սկսվում է երկրագնդի մարդկության պատմությունը։ Նախաջրհեղեղյան պատմությունը, որ եվրոպական գիտությունը գիտեր որպես ասորական պատմություն, պարզվեց, որ շումերական է։ Պարզվեց, որ ոչ թե Զիուսուդրան է ջրհեղեղից փրկված առաջին մարդը, այլ շումերական Ուտունափիշտին։ Հետաքրքիր է, որ Ուտունափիշտի նշանակում է փրկված հոգի։ Նափիշտի հոգի, իսկ Ուտու աստված։ Այնպես որ հայոց լեզուն որպես նախամայր լեզու իր մեջ տիեզերական գիտելիքներ է կրում, բայց կրում է իր բառարմատներում։ Հայերը այլ խնդիր չունեն, բացի այն, որ ուղղակի իմանան կամ սովորեն իրենց լեզուն։ Եթե նրանք գիտեն այն լեզուն, որով խոսում են, ապա տիեզերքի հետ կապված ամենայն գիտելիք հայերի համար հասու է միայն իրենց լեզվի պատճառով։ Եվ որպեսզի ձեզ ապացուցած լինեմ, որ իմ խոսքերը զուտ խոսքեր չեն, ձեզ կներկայացնեմ ընդամենը 15 բառ ու բառարմատի վերլուծություն։ Փորձեք ինքներդ գլուխ անել, թե հայոց լեզու անունով ինչ հզոր զենք ունեք ձեր ձեռքին։ Եվ այսպես. տիեզերք, տիվեզերք, ցերեկվա եզրը, այսինքն մութ խավար։ Հրաժարվել, հուրհրալ, փայլփլել, հրով նորից արարվել, հրաժարվում ես ինչ որ բանից, հոգու ոլորտում փայլփլում ես։
ծերունի, ծայրունի, այսինքն մարդու մահը մոտեցել է։ Թոշակ, ճանապարհի, պաշար։ Հայասա, այս մարդը հայ է։ Մյուս իմաստը, Հայաստան, երկիր։ Հայասա ազի, մայր Հայաստան։ Երկիր, էրի կրածը, մյուս իմաստը, երկու իր, այսինքն երկբևեռ համակարգ։ Երկրագնդի վրա, բոլոր առարկաները, բոլոր երևույթները երկբևեռ են։ Երկինք, էրի կյանք, հոգին երկնքում է, այսինքն մարդը մեռնելուց հետո մտավ էրի կյանքի մեջ։ Երիտասարդ, էր, տաս, արդ, էր, տուր, այժմ։ Երիտասարդները սովորաբար անհամբեր են։ Էրեբունի, էրի բուն, էր Աստծո մարդկանց ապրելու տեղ։ Էրիվան, Երևան, այս բառերը կարծում եմ ինքներդ էլ կարող եք մեկնել։ Սուբարտու, տուր արիներին բուսնելու տեղ։ Էրկանք, ձեռքի ցորեն աղած, էրի տված կյանք։ Էրիկ, արևմտահայ խոսակցականում ամուսին, փոքրիկ էր Աստված։ Էրիզ, էրի ուղի, էրի ճանապարհ։ Կարծում եմ արդեն բոլորիդ պարզ է, թե ինչու էրիզ։ Այս ամենը դիտելուց հետո անկասկած մի հարց կունենաք ինձ ուղղված, որը գուցե դեռ լրիվ ձևակերպված չի, բայց հարցը կա։ Եկեք ծանոթանանք։ Ով եմ ես։ Ռաֆիկ Գևորգի Բարոյանը ծնված 1947 թվականի հունիսի 14-ին առավոտյան ժամը 9-ին։ Մինչև 30 տարեկանը նվազագույնը 5 անգամ պետք է մեռած լինեի, եւ միայն 5-րդ անգամ հասկացա, որ չեմ մեռնում, որովհետեւ ինչ որ ուժ ինձ պահում է եւ չի թողնում, որ մեռնեմ։ Այդ ուժի համար իմ կողքին գտնվող մնացած մարդկանց նման ես էլ ընդունեցի Աստված անունը։ Այդ ամենից, սակայն, իմ մեջ եւ ինձ համար սոսկ մի հարց առաջացավ. ով եմ ես եւ ինչու գոյություն ունեմ։ 6-7 տարեկանում ակնդետ առնչվել եմ ուրիշի մահվան հետ։ Տատս ինձ մի աքլոր տվեց ու մի դանակ։ Աքլորը նախատեսված էր մատաղ անելու համար։ Ես պիտի գնայի, աստիճաններով բարձրանայի գյուղի գերեզմանոցի մատուռը, 3 անգամ պտտվեի մատուռի շուրջը, արևելյան կողմում կտրեի աքլորի վիզը, սպասեի արյունը դադարեր, վերցնեի ու տուն գայի։ Կարծում եմ ամեն ինչ արեցի պատվերի համաձայն։ Սակայն կտրված գլխով աքլորը դուրս պրծավ ոտքերիս տակից, թևերը թափահարեց, օդ բարձրացավ ու թռավ։ Կարճատև թռիչք էր։ Բայց ինձ համար մի արմատական հարց երկինք հանեց. ինչու չմեռավ վիզը կտրած աքլորը։ Ինչ է մահը։ Ինչ է կյանքը։ Ամբողջ գյուղում թզի 2 ծառ կար, երկուսն էլ մեր տան կողքին, մեկը աջից, մյուսը ձախից։ Իմ մանկությունն ու դպրոցական առաջին տարիներն անցել են այդ ծառերի տակ։ Երբ ես հարևան գյուղ տեղափոխվեցի ուսումս շարունակելու, դրանք կային։ Երբ Երևան եկա ինստիտուտում սովորելու եւ մտադիր էի ետ վերադառնալ, դրանք էլի կային։ Բայց երբ ավարտելուց հետո ինձ աշխատանքի նշանակեցին այլ տեղ, եւ ես 4 տարի չկարողացա գյուղ գնալ, գնալուց հետո տեսա, որ դրանք չորացել են։ Շատ տարիներ անց ծանոթացա Ատլանտիդայի հոգևոր իմաստությունը իրենց հետ Անգլիա տեղափոխած դրուիդների բուսական աղթարքի հետ։ Իմացա, որ թուզը երկվորյակների ծառն է։
Ես երկվորյակ եմ։ Ձեզ համար այս դրվագը պատահականություն է, ինձ համար օրինաչափություն։ Օրինաչափություն, որովհետև օրենքների եւ օրինաչափությունների ենթակա եւ այդ պատճառով այդ օրենքները մարդուն հայտնագործելու հնարավորություն տվող աշխարհում պատահականությունը անելիք չունի։ Մինչդեռ մենք պատահականություն ենք համարում այն ամենը, ինչը որ իրականում մեզ տրվում է, որպեսզի մենք գիտելիք ձեռք բերենք։ Մենք դրան այդպիսի արժեք չենք տալիս։ Եվ էլի մի դրվագ ներկայացված փոքրիկ խճանկարում։ Վերջին դրվագը։ Մանկավարժական ինստիտուտի 3-րդ կուրսի ուսանող էի։ 1967 թվականներ, սեպտեմբերը։ Անցնում էի նոր բացված Արաքս սրճարանի կողքով Թումանյան փողոցով։ Աշնանային երկինք էր ու անամպ երկինք էր։ Հանկարծ անձրև սկսվեց։ Ըստ որում Արաքսի մայթին անձրև էր գալիս, դիմացի մայթին ոչ։ Անձրևոտ մայթին քայլողները շարունակում էին քայլել անձրևի տակ, առանց գլուխները բարձրացնելու եւ շուրջ բոլորը նայելու։ Ես անցա անանձրև մայթը։ Այստեղ քայլողներն էլ քայլում էին իրենց ոտքերի տակ նայելով, նույնպես առանց գլուխները վեր բարձրացնելու եւ շուրջ բոլորը նայելու։ Սրանք չտեսան 10 մետր այն կողմ տեղացող անձրևը։ Իսկ առաջինները չտեսան 10 մետր այս կողմ չոր գետինը։ Այդ պահին ինձ թվում էր, թե ես խամաճիկների թատրոնի բեմում եմ, իմ կողքին գնացող եկող մարդկանց հետ, որ կտրվել են ինձ ղեկավարող անտեսանելի պարանները եւ ինձ համար ժամանակը կանգ է առել, իսկ մնացած մարդկանց համար ոչ։ Ես հայացքով փնտրում էի ինձ նման մեկին ու չէի գտնում։ Ողջ էությունս աղաղակում էր. Մարդիկ, ինչու եք միայն ձեր ոտքերի տակ նայում, ինչու հայացքներդ վեր չեք բարձրացնում դեպի ձեր շուրջ բոլորը, դեպի երկինք։ Ոտքերի տակ նայելով ինչպես կարող եք ճանաչել ձեզ շրջապատող աշխարհը։ Միթե այդ աշխարհը ձեր ոտքերի տակի փոշուց ավելին չէ։ Հենց այդ պահին ուղեղումս կայծակին ման փայլատակեց. հող էիր, հող դառնաս, եթե հողի փոշուց վեր բարձրանալ չես կարողանում։ Շատ տարիներ անց ես այս տողերը կարդացի Աստվածաշնչում։ Ես ինքնակամ ձեռքս առա խամաճիկների պարանները, որ ինձ կառավարեն։ Կանգ առած ժամանակը շարժվեց, ես էլ շարժվեցի։ Քայլում էի ինչպես բոլորը, ոտքերիս տակ նայելով։ Այդ օրվանից շատ ժամանակ է անցել։ Եթե իմ փոքրիկ խճանկարը հետաքրքրեց ձեզ, եկեք իմ ետևից։ Եկեք միասին գնանք, որովհետև ես գնում եմ ու նայում եմ այնտեղ, ուր գնում եմ։ Գնում եմ այնտեղ, ուր գիտելիքն է։ Իսկ Աստված կենդանի ճշմարտություն է, անեղծ լույս, հավերժական կեցություն ու համապարփակ գիտելիք։ Հույս ունեմ ձեզ համար վերականգնել Դելփյան Ապոլոնի տաճարի ճակատին հսկայական տառերով փորագրված խոսքերը. Մարդ, ճանաչիր ինքդ քեզ, եւ դու կճանաչես տիեզերքն ու աստվածներին։ Հին կտակարանից 1000 տարի առաջ էր։ Երկրագնդի վրա դեռ ոչ միտեղ գրված չէր, որ մարդն արարված է Աստծո պատկերով ու նմանությամբ։ Իսկ մարդն ընկղմված էր խավարի մեջ, գիշերը նյութական խավարի, ցերեկը հոգևոր խավարի մեջ։ Հազարավոր տարիներ անց անթափանց խավարը դարձել է սոսկ աղոտ կիսախավար։ Կրոնը կաղ է առանց գիտության, գիտությունը կույր է առանց հավատի։ Դրանց սինթեզը կվերացնի մեկի կաղությունը եւ մյուսի կուրությունը, եւ մենք կտեսնենք ճշմարտությունը։ Իսկ ճշմարտությունն այն է, որ մարդը մահ չունի։ Անմահ Աստված չի կարող մահկանացուեություն արարել, քանի որ նմանը զնմանն արար է։ Փորձենք տեսնել այդ նմանությունը ոչ թե արտաքին նյութական կերպի, այլ ներքին էության հոգևոր արմատական կերպի մեջ։ Այդ պատճառով մեր հաջորդ հաղորդումը կլինի Ով է Աստված։